Էջմիածնի թիվ 13 դպրոց, մայր սվետ կխոչվին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Երնեկյանի անվան միջնակարգ դպրոց։ Սա միակ դպրոցն է, որ այս ուղեր գործելու է Մայրաթորի Հովանու ներքո և արգենտինահայ բարերար Էդուարդո Արտեկյանի ֆինանսական ուժանդակությամբ։ Դպրոցի անբանակոչությունը սկսվեց ԱՄՆ-ի հայոց կաթողիկոսի օրհնությամբ և աղոթքներով։ Սա ոչ պատասխանատվություն է մեր եկեղեցու համար, բայց կարծում եմ, որ նվիրումով ու նախանձախնդրությամբ մեր մանկավարժներին և օրհնությամբ ու զորակցությամբ երկնավոր մեր տիրոջ, մենք պիտի կարողանանք բարի ավանդները վերականգնել կրթական այս հաստատությունից մեր ազգային ոգով, այրենյաց սիրով։ Ես Արժանտինեմ ուկամ, սիրով իզեի, որ 5-6 տարվան 10 տարի են գրդան վերատարվալ և խոսիլ հայրեն և կաստերեն և ամեն դեղակները և ուծնիքները ինպոզացները կաստերեն աստում են ադիկա պույս մունե գարելի է ավոր մգտեսամ բայց իպր պույս, որ ամեն դեղակները պոգտիքները զանազան լեզուններ գիտան։ Դպրոցը թեև բարեկարգ է, բայց առաջիկա մեկ տարում այստեղ նորոգման աշխատանքներ կկատարվեն։ Ուսուցիչների աշխատավարձը ևս վճարելու է բարերարը։ Դպրոցում սովորով մոտ 240 աշակերտները կշարունակեն ուսումը կրթության և գիտության նախարարության ծրագրերից և որոշումներից չշեղվելով։ Դպրոցում այլելինելու ոգին և լավագույնը դառնալու ձգտումը միայն։ Կրթական ծրագրից որևէ հավելյալ առարկա չի ավելանալու, կրթական ամբողջական ծրագիրը պիտի մնա նույնը, միայն այդ ուսուցիչները, աշակերտները պետք է ավելի ուշադիր լինեն, սրանից հետո ուրեմն ուսուցիչներին պետք է մասնավոր վերապատրաստումներ, որակավորումներ և ուրեմն դպրոցի ուսումնական մակարդակը պետք է բացառապես դարձածվի։ Ուրեմն այս է նպատակը եկեղեցու։ Ուսուցման բարձր որակապահովելու համար մեզ պետք են նաև նորմալ ուսումնական բազա, որ շատ դպրոցներ չունեն։ Իսկ այդ հարցում արդեն մենք ամենայն հավանականությամբ խնդիր չենք ունենա։ Մենք ունենանք հարուստ բազա, որոմ ես հնարավորություն կտա ավելի լավ աշխատել, ավելի բարձր որակապահովել։ Առաջին նվերն աշակերտներին մանկական աստվածաշունչն ու ոգևոր գրականությունն է։ Մայրաթորի հարևանությամբ գործող այս կրթաճախի սաների համար սա ուսումնական տարվա ոգևորից սկիզբ է։ Շատ ուրախ եմ, որ այսօր մենք հավաքվել ենք այնտեղ, ցուցիչներով, դրոշակներով դիմավորեցին կաթողիկոսին և այլ մարդկանց, և մեր դպրոցը կդառնա այս միասի ամենալավ դպրոցը։ Հայաստանի դպրոցները դարեր շարունակ գործել են եկեղեցու Հովանու ներքո և ամենայն հայոց կաթողիկոսի խոսքով ուրախալի է հանգամանքը, որ անկախ Հայաստանի պայմաններում եկեղեցուն նորից վերադարձվում է դպրոցներից ներս կրթելու և հոգևոր դաստիարակություն տալու հնարավորությունը։ Քսինե Ղարիբյան, Հովանես Քյոսեյան, Երկինքն այսօր։